Բարև ձեզ, այսօր ամսի 8-ն է, ոնց խոսքը է տվել Գերբի մանրակրկիտ բացատրությունը, տեսա ուղերձով կանեմ։ Կարճ ասեմ, արագ-արագ անցնենք առաջ, որ ձեր ժամանակից է երկար չտանեմ, եկեք սկսենք թրից, հա։ Առաջի արձագանքը, որ եղավ ու ամենահաճախը կրկնվեց, հետեն էր, որ թուրին չի ա դեպի ներքև, այլ ոչ թե դեպի վերև։ Բացատրեմ, թուրը դեպի վերև նշանակում է կրված, կրվի պատրաստ, հաղթած ու կրվի մեջ։ Թուրը դեպի ներքև նշանակում է կրվի պատրաստ, կրված, հաղթած ու խաղաղության մեջ։ Թրի վրա առկա է հավերժության նշանը։ Խնդրում եմ ինքներդ մտածեք հավերժության նշանի ներքո։ Ինչն է մեր համար լավ, միշտ լինել կռվի մեջ ու հաղթած, թե լինել հաղթած ու խաղաղության մեջ։ Թուրը, եթե նկատել եք, ինքը ոսկեգույն է, ու ի սկզբանե մտածել էի մետալիկ անել, թրի մետաղի գույն, բայց ոսկին ինքը իրանով էլ նշանակում է, որ թշնամիտ էլ չկա, այսինքն զալատայա պաբեդա, այ դրան եմ տարել որպես խորհուրդ։ Թուրը դեպի ներքև, հաղթած, կրված, կրվի պատրաստ միշտ, բայց խաղաղության մեջ։ Ռուսերեն մատ լավ բառ կա, ասում է, եսլի եթե խոչեշ միրը, գատովսյա կ վայնի, այսինքն դու պատրաստ եղի պատերազմի ու դու միշտ կլնես խաղաղության մեջ, որտեղ ոչ մեկ ռիսկ չի անի, հետդ մտնի կրվի։ Թրի խորհուրդը էս է։ Չգիտեմ, տարբեր տեղերից կասեմ, ընդհանուր վերջում լրիվ կհասկանաք։ Շատերը ասում են, խի խաղող չկա, խի ա նուռ ու ծիրան։ Ծիրանը ինձ թվում է կարիք չկա բացատրեմ խի ա ծիրան։ Ըստ պատմության գրքերի, Ալեքսանդր Մակեդոնացին էլ քանի դար առաջ, առաջի անգամ երբ կերել ա ծիրան, ասել ա հայկական խնձոր, այսինքն որպես պտուղ ինքը ամենահայկականն է։ Նուռը նույն կերպ, բոլորիս հայտնի է ինչ կապ ունի հայերի հետ, 365 օրվա մեջ հատիկով սնվող կնոջ պատմությունը եւ այլն։ Խաղող, ասում են խաղող ինչի չկա, ես ասեմ խաղողը ինքը օքեյ պատկաբերության խորհրդանիշ է, բայց եթե ծանոթանաք հունական դիցաբանության առասպելներին պատմությանը, խաղող ինքը ավելի շատ հունական, ոչ թե հունական միրգ է, միրգը ինքը միրգ է բոլորինն, բայց որպես խորհրդանիշ ինքը ավելի շատ տանում է դեպի Հունաստան։ Ցորենը ինքը մնացել է, որտեվ ցորենը վերածննդի խորհրդանիշ է, ոնց բոլորս գիտենք, ու վարկածել եղավ ինչիա ցորենը ոտքի տակ։ Կարակ ինքներդ մտածեք ցորենը որտեղ լինի, օթի մեջ, առյուծի թևի տակ, գլխին լինի առյուծի, վերջում սարկենք առյուծին ցեզեր։ Իրականում կատակմիկում ցորենը աճում է գետնից, ու ինքը գետնի վրա, եթե առանձնացնենք, հանենք բարձր տեղբան, ինքը սնուցման աղբյուրի հետ էլ կապ չի ունենա, հողի հետ կապ չի ունենա, դրա համար ինքը ներքևն է, խորհուրդն է, որ հողի մեջ աճող, չկտրված վերածնունդ, այսինքն սնվող վերածնունդ, աճող, չեմ կտրել, դրա համար օդի մեջ չի, ցրված չի եւ այլն։ Շատերին դուր չի եկել տապանը, ասեսի գագաթին։ Վարկած լսեցի, որ դա ջհուդական միֆ է, Նոյը եվրեր, ու տենց ինչ գործ ունի մեր հետ կապ չունի։ Նայեք ժողովուրդ, կա աստվածաշունչ, անկախ նրանից, ով ընդունում է աստվածաշունչով, չի ընդունում, ով կարդում, ով չի կարդում, կա փաստ, որ գոյություն ունի աստվածաշունչ։ Աստվածաշնչի մեջ հիմա թե հատուկ են արել, թե միամիտա ստացվել, եթե տենց վերցնենք, հա, ջհուդական գաղափարը իրանց գովաբանող, այս դեպքում ոչ մի վնաս հայը չի կրում, ընդհակառակը այն վերածնունդը մարդկության ամբողջ աշխարհի սկսվում է մի լեռան գագաթից, որը համարվել է հայկական, մինչև այսօր մեր խորհրդանիշն է, տարբեր տեղեր
ու ինքը խորհրդանշում է մարդկության սկիզբը հենց Հայաստանից։ Դրա համար տապանին ձեռք չենք տվել։ Ու այն մարազմը, որ ասում են, ախր տապանը ճնշում է Մասիսին, չգիտեմ ինչ արա, Մասիսը տակը լացում է, այնպես բաներ են ասում, ժողովուրդ լուրջ եմ ասում, մի քիչ այլ կերպ որ նայես, նայում ես աշխարհը, ուր են հասել, ինչեր են անում, այստեղ տապանը մեծ է, փոքր է, Մասիսին նեղում է, ժողովուրդ գերբ է, լավն է, իմ դուրը գալիս է, իմ համար այդ գերբն է, չեք ուզում, մի ընդունեք, մնացեք ես իմ համար անցյալ, ձեր համար ներկա գերբին։ Ես ուղղակի բացատրում եմ այն մարդկանց համար, ովքեր իրոք հավանել են գերբը, ուզում են իմանան, որը ինչ է նշանակում։ Սենց մի վարկած էլ լսեցի, որ Վահանի մեջ է կարմիր գույնը, ինչի է կարմիր գույն Մասիսի տակը հայերի արյունն է թափած։ Ժողովուրդ, խեք այդքան նեգատիվ, խեք այդքան վատը տենում։ Չէ, հայերի արյունը չի, մեր հայտնի 100-ամյա 1000 տարվա որդան կարմիրն է, խի՞ չեք տենց մտածում։ Գույն, որի համար Դավինչին Իտալիայից եկել հասել է Հայաստան, այն թվերին, որ մի պուճուր որդան կարմիր տանի։ Ու այսօր իմիջայլոց որպես նմուշ Մատենադարանում այդ գույնից կա, նկարիչները կհասկանան ինչի մասին է խոսքը, բայց խի՞ այդքան նեգատիվ հա տրամադրված բան մանգ, կարմիրը հայերի արունն է, վսյո վերջ, վատ գերբը։ Չէ, որդան կարմիրը, Մակի դաշտա, Վարդի դաշտա, Գինինա, ասենք խի արուն, կարմիր ուրիշ բան չկա ժողովուրդ, ասենք բան, ժողովուրդ չէ, այսինքն տվյալ անհատներ էլի, չկա ուրիշ լավ բան կարմիր, խի հենց հայի արուն, վսյո վատ է, այսի փոխենք։ Ժողովուրդ, այլ եմ ասում, աշխարհը այսօր արդեն պլանավորում է թռնի Մարս, դրել ենք նոյ էսի փոքր է, ինի խիա կարմիր, ինի խիա ասեն, գերբը ընտիրա, իմ համար լավն է, վսյո, ձեր համար վատն է, զզվելի է, մնացեք ես իմ համար անցյալ, ձեր համար ներկա գերբին, կամ նորը ստեղծեք ավելի լավը, ես մենակ ուրախ կլնեմ, այդ էլ տենց։ Նայում եմ տեսանյութ, որտեղ մեկնաբանվում է մանրակրկտորեն, նորից կրկնվեմ, իմ համար անցյալ, ոմանց համար ևս անցյալ, ոմանց համար դեռ ներկա, ոմանց համար միգուցե եւ ընդմիշտ ապագա գերբը, հեն թևերը փակ շղթաներով մն, ու փորձում եմ տվյալ մարդուն լսել ինչի համար, որովհետև շատերը հիմնվում են իր խոսքի վրա, փորձեցի ես էլ հիմնվեմ, բայց անկեղծ, երբ որ գերբի վրի առյուծը անվանվեց վագր, ու միամիտ չէ, մի քանի անգամ, ամեն անգամ այդ կենթանուց խոսալուց անվանվում էր վագր, վագրը, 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 ես էլ ավել բան չունեի լսելու, որտև երբ որ լսում ես որպես ում ներկայացրել են, որ շատ հիմնավոր բացատրում է, ու առյուծը վագրը, չես հասկանում, ավել էլ չես ուզում լսես, դրա համար այդտեղից անջատել եմ, հիմնականում այն ինչ ինձ ասում են, Նոյան տապանը խեղտում է, այսի են այն, հիմնականում այդ մի տեսանյութից էր այդ մարդու, որ բացատրում է, որ ինչ։ Ես վատ բան չեմ տեսել, Նոյան տապանը Մասիսի գլխին է, չէ, ըստ աստվածաշնչի, ու դա խորհրդանիշը հայերի համար ու վատ խորհրդանիշ չի, անկախ նրանից ջհուդն է գրել, չգիտեմ, ով ուզում է գրածել, վատ բան չի ասում հայերի մասին, վսյո, լավ, կարա աշխարհը մեզ տես ճանաչի, մեզանից է սկսել մարդկությունը երկրորդ անգամ, հա, թողնես, վերջ։ Ես ցավում եմ, բայց ստիպված եմ բացատրեմ մի բան, ես գերբը ներկայացրեցի, ինքը ունի հիմնական գույներ, ընդհանուր ոսկե գույն, ծիրանը իրագույն, նորը կարմիր, այն Վահանը կարմիր, Մասիսը սպիտակ, մի խոսքով, ու ներկայացրեցի տարբեր ֆակտուրաներ, փեդից, մարմարից եւ այլն, հիմա փեդը որպես քանդակ, եթե ես հիմա պատվիր եմ քանդակեն, ինքը լինելու է մի գույն, մուկ փետ, բաց փետ, բաց գույնի, մարմարից, ես չգիտեմ էլ ինչ ֆակտուրա է ներկայացրել տարբեր մատերիալներից, մարդկար գրել է գերբը էս խաղալիք չի, պետական գերբ է, ինքը պետք է մի գույնի լինի, տարբեր գույների ներկայացնում եք, ոք առուսել չի, ես ասում եմ ստիպված եմ, ցավոք, բայց բացատրեմ, որ հարգելիներս, այդ տարբեր գույներ չի, տարբեր մատերիալներ, որոնք ունեն տարբեր գույներ, գերբը հիմնական իր գույնով, այնա ինչ հիմա տեսնում եք, այդ է իր գույները,
բայց էդ էլ չհասկանալ, ես չգիտեմ, ամեն դեպքում պարտքս եմ համարում էդ էլ մանրամասն բացատրեմ, որ տարբեր մատերիալներ են, իսկ տարբեր մատերիալները ելնում են տարբեր գույների, փեդը մի գույնակար, մի գույնա ոնց նկատել եք երևի, ու տենց փեդերն էլ տարբերություններ ունեն, այդ գույներով ներկայացվելը, գերբի գույները չեն փոխվել. Ամենա ունիկալ վարկածներից մեկը, որ գրել էին արևի շողերը ցրված, դա նշանակում է, որ 8 տարբեր մասի է ցրված, դա նշանակում է, որ հայ ազգը 8 տարբեր մասի է բաժանվելու, արդյոք բանկա բացատրելու, արևա շողերը մի շող չէր իջնելու, սենց մի կետի կամ երկու հատ լներ կամ 4 հատ կամ քանի հատ լինի, ոչմի հետ կամ բաժանվելու, էլի նեգատիվ մտածելակերպ, անպայման տխուր դեմքով նստած նայում են գերբին ու ոչ մի լավ բան չկա, ծրվում են, ազգը ծրվում է, տակը արուն է, այնտեղ չգիտեմ ինչ է, ժողովուրդ սենց բան էլ կա, որ ասում են ինչի է կարմիր, կարող է ասեն նմանվում ենք թուրքերին, կիսալուսնին կամ բան, ժողովուրդ այդ Արտաշեսյանների գերբի արևն է, արդյոք այն վաղ նմանվել են թուրքերին, ուզացել են նմանվել, ես իմիջայլոց ասեմ շատ-շատերին ես եմ տեղյակ պահել, որտեվ հարցնում էին, որ այդ Արտաշեսյանների Տիգրան Մեծի գերբի, այն արծիվներով գերբի մեջտեղի արևն է, մարդիկ չգիտեին, էլի ցավալի է, բայց ինչ արած, ու հետո մի բան էլ ասեմ ձեզ, նայեք, թող իրանցն էլ կարմիր, մերն էլ, չէ, իրանցը կիսալուսին է, մերը արև, այդ կիսալուսինը, որ երևում է, ինչի հաշվին է երևում, արևի, այդ տրամաբանելը դժվար չի, ինչ աստիճան կախում ունեն մեզանից, ու ոչ թե ունեն, այլ գերբը բաբշե ժողովուրդ ինքը իրանով տալիս է ձգտումդ, ուր ես ձգտում դու ու ով կաս, ով կասը մեջ ես կան բացատրեցիք, թանք հասկացանք, հիմա ներկայանալի կասեմ, ձգտումների մասին, հա, գերբը ներկայացնում է ձգտում, թե ինչ տարածքում կապրի հայը ու ինչ ժամանակահատվածում, տարածքը կոչվում է հայք, վերևը լենտի վրա գրածը, ժամանակահատվածը կոչվում է ոսկե դար, ներքևն է գրածը, ու նորից հեսա չգիտեմ, կարող է մարդ լինի, ասի բա որտենց լավ բան է, ոսկե դարը խիա ոտի տակ գրած, ճակատ ինչի առյուծի, սենց մի վարկած էլ կար, որ առյուծն ու արծիվը առհասարակ հայկական կենդանիներ չեն, կենդան ու հայկականը, ռուսականը ես չեմ հասկանում, կենդանին կենդանի է, ամեն դեպքում առյուծը տանում է դեպի Անգլիա, արծիվը դեպի Ամերիկա, մտեք վերհիշենք, հասկանանք, հա, ուր էր Անգլիան, առհասարակ Անգլիան իր այդ արյուծ գերբով, երբ հայերը Բագրատունյաց թագավորությունը, Ռուբինյանները օգտագործում էին գերբի վրա արյուծ, ու ուր էր Ամերիկան, երբ Տիգրան Մեծի Արտաշեսյանների գերբի վրա կար արծիվ, մի խոսքով էդ էլ թե ինքը սիմվոլ է, արյուծս իմ համար օրինակ կենդանիների արքա վագրն է, որտև մոլորակի ամենամեծ չափսերով ամենամեծ կատվազգին այդ ամուրյան վագրն է, ամուրսկի ձիգը, համ արյուծից ուժեղ, համ խելացի, համ դուխով, բայց համարվում արյուծը որպես սիմվոլ թագավորի դրված է արյուծ, որպես անկախության սիմվոլ դրված է արծիվ, այդքան մի բան, կա նաև սենց բան, որ ասում են գերբի մեջ Արցախն էլ ներառեիք, դուք հասկանում եք գրածը հայք, ախր այնտեղ քանի հատ Արցախ է մտնում, անպայման առանձին Արցախ գրած լինի, ես պրոստե ժողովուրդ լուրջ ես զարմացած եմ, հայք մի հատ հիշեք, նայեք քարտեզով հայքի չափսերը, ու այդքանից հետո ասում են Արցախն էլ, Արցախն էլ է ներգրաված հայքի մեջ,
Շատ եմ հանդիպել, որ գրում են, բա երագույնը, բախի երագույն չի։ Ես ձեզ ասեմ, բացեք Վիկիպեդիան, կարդացեք մեր դրոշի գույների նշանակությունը։ Առհասարակ, եթե գտնվեն մարդիկ, ինքս էլ կփորձեմ, չգիտեմ, դրոշն էլ պետք է փոխվի պարտադիր, ինչի համար, հենց իր բացատրության, հարցը գույնը չի, կարմիր գույնի մասին է խոսքը, կարմիր գրեթե սաղ երկրները ունեն, Ռուսաստան, Ֆրանսիա, Ամերիկա, մի խոսքով բոլոր ունեն կարմիր գույն, հարցը այն է, թե ինչ են դնում այդ կարմիր գույնի մեջ, ինչ բացատրություն, ինչ աուրա, հա, ինչ միտք, որը ինչ էներգետիկա, որը ձգողականություն ունի։ Երբ կարդում եմ մեր Հայաստանի դրոշի գույները, ինչ է նշանակում, երեխավախտ ինձ ասել էին, որ այդ մեր թափած արունն է։ Նախ թեկուզ ենթադրենք, էտա ճիշտը, խի, տեսենք խի թափած արուն, չի կարա մի լավ բան լինի, անպայման տենց ինչ-որ տխուր, չգիտեմ, սենց լացասնող ողբ լինի, որ մեր թափած արունն է, մեր դրոշն, ժողովուրդ, նախ այդ չի, որ կարդում ես Վիկիպեդիայում գրած է Կրասնի Ցվետնա ֆլագի Արմենիա, ազնաչայիտ Նագորիա, հասկացանք, սարեր լեռնաշխարհը, ուշադրություն էլի, «Ի վեչնույ բարբու արմենսկա նարոդը զա սվոյո սուշիստվովանի»։ Այսինքն, արդեն այդ կոդը դրած է այդ գույնի մեջ, այդ էներգետիկան, որը ձգում է դեպի իրան, որը նշանակում է հայ ազգի ընդմիշտ պայքարը իր գոյատևման համար։ Դրա համար էլ ես երագույնը չեմ կիրառը այս գերբի մեջ, ու մենք եկեք դրոշի պահով էլ մտածենք, ոնց որ հիմնը ոտից գլուխ թերություն։ Այն կապուտի ու գազարագույնի բացատրությունը էլի հաճելի է, լավ է, բայց կարմիրը արդեն ամեն ինչ հարամում է։ Ասենք կարամանա կարմիր, բայց հասնենք նրան, որ բացատրությունը փոխվի, այդ էներգետիկան փոխվի, կարանք մի քիչ փոփոխության ենթարկենք, կարմիրը առհասարակ անենք, կամ ուրիշ ձև դնենք, չգիտեմ, ամեն դեպքում պատճառը հետ է, որ երագույնը գերբի մեջ չկա։ Սենց բանը են ասում, խիա թուրը վահանի հետևը, այլ ոչ թե դեմը։ Դե կներեք, որ առյուսն էլ վահանի հետևը, արծիվն էլ վահանի հետևը, որ առհասարակ վահանը պաշտպանող բանը պետք է առաջ լինի, եթե թրի հետևը լինի, լավ, գնում ես կռիվ, վահան խի ես տանում, որ ամեն ինչից առաջ վահանը դեմ տաս, պաշտպանվես, եթե պետք է թուրը վահանից առաջ լինի, արդյոք վահան քեզ պետք է, դրա համար էլ թուրը հետևն է։ Արծվի թևը հետ ինչ երկար ա գնաց է ասել ա արյուծի հետևը, ծուր ա, թեք ա, ես այն ա, արյուծի թևը արյուծի թևն ա, արծվի թևը արծվի թևն ա, միապտե ասեմ բախի արյուծը թև ունի, փետուրների քանակն էլ ասեմ, հա, 17 հատ թևի վրա ա, 11 հատ պոչի, նումերոլոգիան ուսումնասիրած մարդիկ գիտեն, որ ցանկացած թիվ իր գումարով ինչ ստացվում է, այդ իր վերջնական թիվն է, ու 17-ը ստացվում է 8, մեկին 7-ը, 8-ը Արտաշեսյանների թիվն է, կոդը, իսկ պոչը, երբ որ փետուրների քանակը գումարենք, 11-ը, 1-1, հավասարա 2, ուժ ու իմաստություն։ Ինչի համար է 3 հատ թագ, մի հատ առյուծին, մի հատ արծվին, մի հատ ընդհանուր կարար, մի հատ էլ ներկարար, մեկը չէ ներկարար, 7 հատ էլ ներկարար, թագերի տեսականի էլ ներխիան նույնը, խի թագի վրի արծվի բերանը բաց չի, ժողովուրդ, 3 հատ թագ է, ամեն գլուխ հայկական, Հայաստանի, հայ մարդու, ներկայացված է որպես թագավոր, ընդհանուր մի հատը ներկայացված է որպես միասնություն, մեծ երկիր հայք։ Մարդիկ կան ասում են, բա ինչի խաչ չկա, երբ գերբը կիսատեր, շատերն էլ ասում են, մենակ թե խաչ չլինի էլի, տարբեր են, միշտ տարբեր են կարծիքները, ցանկությունները, ու անհնար է ստեղծել գեր, ես սենց ասեմ, ես ձեզ կարամ խոստանամ, ցանկացածի հետ գրազգամ, ինչ գերբ ուզում եք ներկայացրեք ինձ, հայկական տարբերակներ, հա, նոր գերբի, շատ էլ պետք չի վիզ դնել, հանգիստ մեջը լիքը կեղտեր, սխալներ, հակառակ բաներ կարամ,
Խա չլնի, ասեմ պտի չլներ, որովհետև դու հաստատ մի բացատրություն կգտնեմ։ Խա չլնի, ասեմ պտի լներ, որովհետև մի խոսքով միշտ կարելի է մի բան գտնել, թեթև տարեք, սիրունը լավ է, հաճելի է, հաղթական է, հավանեք, ընդունեք, լավը չի, էսի ավել լավն է, մի ընդունեք, ժողովուրդ, ոչ մեկին ոչ մի բան պարտադրված չի։ Սենց մի բան էլ կա, ասում են, հայոց ողջ պատմությունը գերբի վրա չկա, շատ չնչին մասն է։ Եթե ողջ պատմությունը գերբի վրա լինի, ախր դա պատմության գիրք չի, դա գերբը։ Եթե ողջ պատմությունը դնենք գերբի մեջ, հանգիստ կարենք պատմություն առարկան դպրոցներից հանենք, ուղղակի գերբը կախեն, բացատրեն ու վսյո։ Հենց որ կարիք չկա ամբողջ պատմությունը դնել գերբի մեջ, հիմնական հայ մասին խոսացող, հայ ձգտման մասին խոսացող, հայ ներկայացնող, ուժ, բերանները բաց, ագրեսիվ, պաշտպանության պատրաստ, հաղթած, հաղթող վիճակը կա հերիքը։ Ու հիմա ասեմ, ամենաշատը բոլորին հետաքրքրածը այդ թրի պոչի վրայի 5 թիվը։ 5-ը շատ բան հետ կարելի է ասոցացնել, չգիտեմ, 5-րդ իշխանություն, 5-րդ թագավորություն, 5-րդ սերնդի զենք ու սենց լիքը բան, բայց իմ 5 թիվը ներառելու միտքը գաղափարը եղել է այս։ Բոլորս գիտենք, այսինքն բոլորս չէ, այն բանից հետո, որ մարդիկ կան նույնիսկ չգիտեն, որ Տիգրան Մեծ Արտաշեսյանների հետ կապ ունի, որ այդ գերբը եղել է մերը, որ կարմիրը, մի խոսքով սենց բաներ, չգիտեն, դժվար բոլորը իմանան, բայց շատերը գիտեն, որ մեր մոլորակը մտնում է 5-րդ ձևաչափ, պյատեիզմ իրենի, ուր կարան ոտք դնեն մենակ հոգևորում աճած մարդիկ, զարգացած մարդիկ, մաքուր սրտով մարդիկ, որ գրեք ինտերնետում պլանետա Զեմլիա պյատեիզմ իրենի, ռուսերեն ամաս, որտև հայերեն, չգիտեմ, կգտնեք թե չէ, ցավոք հայերեն շատ քիչ բան է գտնվում ինտերնետում, ռուսերեն գրեք, փորձեք թարգմանել Google-ը, եթե հնարավորություն ունի, կհասկանաք ինչի մասին է խոսքը։ 5-րդ ձևաչափը մոլորակի համար այլ կերպ կոչվում է ոսկե դար։ Պլանետա Զեմլիա входит в золотой век, որտեղ ապրելու են մարդիկ, զարգացած մաքուր սրտով, այն լույսի բանակը, որի մասին հաճախ խոսում եմ, այդ մարդիկ համարվելու են լույսի բանակ, որոնք խավար բան չեն անում, չեն արել, պատրաստ չեն, չեն անի։ Ինձ թվում է, ես ամեն ինչ բացատրեցի, բան չեմ մոռացել։ Ինչն էլ որ մոռացել եմ, ժողովուրդ վստահ եղեք, նեգատիվ բան արուն, ծրվել, մասնատվել, այդպես բան չկա գերբի մեջ։ Արյուծը մի կոմա նայում, արծիվը մի կրկին բաժանություն, իրար նայեին, պտի ասեին, բախեին իրար նայում, ես իրար վրա են, ջղայնաց է, կռիվա ներս ելնելու, վերև նայեն, պտի ասեն, ես անտարբեր են, ներքև նայեն, պտի ասեն, գլուխը կախա, ուղիղ նայեն, պտի ասեն, դեբիլ են, մի խոսքով, նայում են, ուր նայում են։ Ու ինձ թվում է, ես ամեն ինչ ասեցի, ես է գերբի ողջ պատմությունը, ոչ մի բարդ բան չկա, ոչ մի վատ բան չկա, ոչ մի նեգատիվ բան չկա, ոչ մի մասոնական գլոբալ, սենց ինչ-որ պլան չկա։ Ահա իմիջելուց մասոնականի մասին, այս մասոնական նշան չի, շատերը կարան օգտագործեն, մասոններն էլ, հավատացյալներն էլ, անհավատներն էլ, անհատներ էլ, սա խորհրդանշում է ծաղիկ, որը կոչվում է լիլիա, ինքը խորհրդանշում է ծաղկունք, հիմնականում այս խորհրդանշելը ազնվական արյուն, ու որ բոլոր կասկածները վերանան, ես Կիլիկյան թագավորության դրոշնա։ Գերբա, թևերը բաց, ճախրող, ագրեսիվ, որց գերբը, լավ եղեք։